2.5 տարի տեղացիները փակել են դեպի հանգտանող ճանապարհները ու պահանջում են, որպեսզի կասեցվի այս ապօրինի կոռուպցիոն ձևով ստացված նախագիծը, ու մինչև հիմա կառավարությունը ոչ մի քայլ չի արել։ Նորից մարտի գալիս են, որպեսզի հիշացնեն, որովհետև նոր էլ մենք արթացինք, որ կան բոլոր հիմքերը Շմագը Չեղյալ ուժգործած ճանաչելու։ Ու հենց հիմքերից մեկը կառավարության պատվիրած փորձաքննություններ, որի համար $400,000 վճարվեց Ելարդ և TRC ընկերություններին։ Այսինքն այդ հենց այդ իրանց եզրակացության մեջ պարզացվում է, որ այս շմագով հնարավոր չի կառավարել ռիսկերը ու ծրագիրը իրականացնել անվնաս։ Այսինքն իրանք անձամբ ասել են, որ կարիք կա նոր շմագի։ Հիմա մեր պահանջը այդ է, որ կառավարությունը կատարի իր խոստումը։ Մենք ուզում ենք հիշացնենք իրանց խոստումը, ու արդեն այս խնդիրը լուծելու ժամանակն է։